Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, լուսավոր Հայաստան առաջարկել էր մի նախաձեռնություն, որով առաջարկվում է կապել գիտությունը և ռազմաարդյունաբերությունը, այսինքն օգտագործել Հայաստանի Հանրապետության ողջ գիտական ներուժը պետական կարիքների համար և անվտանգության ապահովման համար։ Դրա համար մենք առաջարկում ենք, որպեսզի այն քաղաքացիներին, ովքեր նախապես կհայտնեն իրենց համաձայնությունը մասնակցելու սույն ծրագրին, ռազմաարդյունաբերական համալիրի զարգացման ծրագրին, ստանան տարկետում սովորելու բակալավրում, հետո մագիստրոսական և ասպիրանտական իրենց գիտական աշխատությունները արդեն կիրականացնեն հատուկ գիտահետազոտական ստորաբաժանումում, որը կգործի կից ռազմաարդյունաբերական համալիրին, որտեղ կգան պատվերները պաշտպանության նախարարությունից և ոչ միայն, և այդտեղի իրական գիտահետազոտական նյութերը կօգտագործվեն արդեն հստակ ռազմաարդյունաբերության մեջ։ Նախագծին կառավարությունը տվել է բացական եզրակացություն, ինչը նաև սատարել են կառավարության մոտեցումը մեր իմ քայլական գործընկերները հանձնաժողովին իստում քննարկելիս։ Երևի այսքանը կարծում եմ ավելի քան պարզ է այսօր, որ մեզ պետք է ռազմաարդյունաբերությունը զարգացնել, որ մեզ պետք է գիտական ողջ պոտենցիալը ներդնել այդտեղ, որտեղ հակառակ պարագայում մենք այն անվտանգային խնդիրները, որ այսօր ունենք և դրվաղ ունենալու ենք, չենք կարողանալու լուծել։ Ակնհայտ է, որ սպառազինության մրցավազքում, եթե այն հիմնված լինի միայն ֆինանսների վրա, մենք պարտված ենք դուրս գալու։ Եվ մեզ պետք է օր առաջ քայլել ձեռնարկել, որպեսզի մենք զարգացնենք ռազմաարդյունաբերությունը, որպեսզի մենք կառուցենք մեր անվտանգությունը ոչ թե քանակի, այլ որակի վրա հիմնվելով։ Միայն այդպես մենք կարողանանք հաղթահարել են մարտահրավերները, որոնք այսօր ունեն, և այս նախագիծը հենց դրա մասին է։ Ինչպես կազմակերպել այդ ամենը, ինչպես այդ ամենի համար ստեղծել թափանցիկ խաղի կանոններ։ Ցավոք, այս կառավարությունը նույնպես մերժեց այս նախագիծը, ինչպես դա արեցին ժամանակին հանրապետականները։ Հաջորդ ազգային ժողովում ես կրկին այս նախաձեռնությունը վերելու եմ։ Շնորհակալ եմ։ Այժմ ամբյոնի մոտ եմ հրավիրում պաշտպանության անվտանգության